Մենք զբաղվում ենք ամենացուների աղերով արդեն երկար տարիներ եւ առաջատար դիրք ենք զբաղեցնում աշխարհում այդ բնակավարում։ Մեզ են հրավիրել գրել մենագրություն եւ մենք առաջին մենագրությունը գրել ենք եւ տպագրվել է Springer հրատարակության մեջ։ Վերջի տարիներին արված աշխատանքները, որոնք մենք ներկայացրել ենք, վերաբերում են մեր ընթացիկ ուրեմն նախագծին, որը որ նոր արևային էներգիայի վերափոխման համար նոր նյութեր եւ հայտնաբերել ենք մի նոր դաս ամենացուների աղերի։ Այդ նոր դասը կայանում է նրանում, որ միաժամանակ տարբեր անուններ են պարունակում այդ աղերը։ Վերջին 200 տարվա մեջ, որ ուսումնասիրել են տարբեր երկրներում այդ աղերը, դրանք բացառապես եղել են միևնույն ամենաթվի աղերը։ Մեզ հաջողվել է առաջին անգամ այդպիսի բան ստանալ, բավական մեծ քանակությամբ նյութեր ենք ստացել, որոնք եւ ունեն շատ մեծ գիտական եւ կիրառական նշանակություն։ Սկզբնական փուլը դա սինթեզն է, երբ որ մենք նախապես որոշում ենք ինչպիսի միացություններ կարելի է ստանալ եւ փորձով հաստատում կամ հերքում ենք։ Հաջորդ փուլը դա միաբյուրեղների, որակյալ միաբյուրեղների ստացումն է, ինչը օգնում է հետագայում դրանց կառուցվածքը որոշել, ինչպես նաեւ հատկությունները հավաստիորեն որոշել։ Մի շարք հատկություններ դժվար է կանխատեսել, պետք է ստուգելով պարզել։ Հետազոտությունների համար մենք ստիպված ենք լինում համագործակցել արտասահմանյան մեր գործընկերների հետ։ Շնորհիվ համագործակցության մեր գործընկերների հետ Ավստրիայի եւ Լեհաստանի մենք ստացանք Հայաստանում առաջին անգամ նոր ֆերոէլեկտրիկներ եւ տպագրվել են բարձր վարկանիշ ունեցող Q1 ամսագրերում մեկը կարող է կիրառվել բուժկության մեջ, վանաձև գեղձի հիվանդությունների կանխարգելման եւ բուժման համար արտոնագրել ենք, կան բյուրեղներ, որոնք ունեն պիերոէլեկտրիկ հատկություններ, շատ անգամ ավելի լավ հատկություններ, քան ասենք տուրմալինի մեջ, որի մեջ առաջին անգամ այդ երևույթը հայտնաբերվել է 7 անգամ ավելի բարձր։ Մենք տպագրություններ ենք իրականացնում, դա թույլ է տալիս նաև ինչ-որ նոր բաներ բացահայտել եւ ինչ-որ հետազոտության ուղղություններ մեր համար կանխորոշել, որը արդեն հետագա ուսումնասիրությունների առարկա է։ Դրանով նաև մենք հնարավորություն ենք ունենում ներգրավել երիտասարդների մեր աշխատանքների մեջ, պատրաստել հետագայում կադրեր մեր համար եւ մեր երկրի համար։